Բարի երեկո աշխարհասփյուռ հայությանը։ Մեր շուրջը, ժողովուրդ ջան, այնպիսի բաներ ա կատարվում, որ չգիտես ծիծաղես թե լացես։ Առ երևույթ իրավիճակներ կա, որ սխալ ա, էլի, բայց ժողովրդի կողմից լավ ա ընկալվում, նորմալ ա, ոչ թե նորմալ, ընտիր ա, էլի, ընկալվում։ Գիտեք ինչից եմ ուզում խոսամ։ Նախ նախաբանով էսպես ասեմ, շատերիդ երևի հանդիպած կլինի տեսանյութեր, որտեղ որ հայեր, ազգությամբ հայեր, ապրող Ռուսաստանում, բլոգերը, ինչ որ ուկրաինական բլոգեր ա, հարց ա տալիս հային, ասում ա, դու Հայաստանի կողմից ես, թե Ռուսաստանի, ասում ա, Ռուսաստան, ասում ա, չէ, իբր հայ ա, հայկականի կողմնակից ա, Հայաստանի կողմնակից ա, ասում ա, բա որ եթե հարց ա տալիս, էլի, Ռուսաստանը Հայաստանի հետ կռիվ արեց, որի կողմը կպահես, ասում են Ռուսաստանի։ Սա հիմա տեսեք ինչ ա կատարվում։ Որոշ մեր հայրենակիցների մոտ, այդ թվում և Հայաստանում ապրող, բնիկ Հայաստանում ապրող մարդկանց մոտ նորմալ ա ընդունվում։ Առնվազն չեն քննադատում, էլի, նորմալ ա ընդունվում։ Ու այս զրույցը ես ինչի եմ նախաբանով սկսել, որ հայեր կան, որ իրանց համար Ռուսաստանն ա հայրենիքը, Ռուսաստանն ա իրանց պետությունը, գոնե չեն էլ ասում, էլի, խոսքի նեյտրալ կլինենք, չենք մասնակցի այդ կռվին, կթողնենք գնանք Անգլիա, Բրիտանիա, եսիմ էլի, բան, Ֆրանսիա, մեկ ուրիշ պետություն, մենակ թե կռվին մասնակից չլինենք, ասում ա Հայաստանի դեմ կռիվ կանենք։ Եվ այսքանը դուք տեսնելուց հետո ձեր մոտ հարց չի առաջանում, այդ տեսակ մարդիկ կլինեն Հայաստանում ապրող, թե միայն Ռուսաստանում կան այդպիսի հայեր։ Շատ մի խորացեք, ես ձեզ այդ հարցին պատասխանեմ, իհարկե կան, Հայաստանում կան լիքը, լիքը, լիքը հայրենակիցներ, որոնց համար հայրենիքը դա Ռուսաստանն ա։ Հայաստանը դա ընդամենը պետք ա լինի Ռուսաստանի հովանավորության տակ, բայց ոչինչ, էֆիրներով, ստատուսներով, բանով մենք կասենք, որ հայրենիքն ա մեր, Մոնթեի անունը կտան, Նժդեի անունը կտան, Վազգենի անունը կտան, հայրենակիցների, պատվավոր հայրենակիցների անուններ կտան ու դրա ֆոնին իրանք էլ հələ լավ տղա կխաղան։ Լիքը այ այսպիսի աբսուրդային բաներ կա մեր շրջապատում, մեր շուրջը կատարվող, որ որոշ մարդիկ էլ նորմալ են նայում։ Օրինակ, ես գիտեմ, որ լավ տղություն ա նաև համարվել, չգիտեմ, հիմա էլ կա էդի, ով որ կարա ուրիշին գցի, խաբի, ով որ կարա հետևից բան ասի ու ծաղրի իրա ընկերոջը, իրա հարևանին, իրա շրջապատից որևէ մեկին, որ ինքը իրանց սեղանի կողքից, նստարանից հելնի գնա, իրա հետևից խոսան ու լավ խնդան, լավ ղժժան, ծնկներին խփես դի հա, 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 հռհռան։ Այս էլ ա լավ տղություն համարվում որոշ մարդկանց կողմից։ Նորմալ ա, հետևից խոսալը, բլբլցնելը նորմալ ա։ Դրան, էդ ա պատճառը, որ ներաթափանցել ֆեյսբուքյան հարթակ մեկնաբանությունների բաժնում, լիքը մարդկանց հայհոյում են, վիրավորում են, էդ ինչից ա գալիս։ Անպատասխանատվությունից, դրանց ես չգիտեմ էլ ինչպիսի գնահատականներ տան, որ իրանք իրանց կյանքում միշտ եղել են հաչացող։ Անկեղծ ասեմ, եթե փողոցով քայլում եմ, շները վրես չեն հարձակվում։ Երբ որ հեծանիվում եմ երթևեկում կամ ավտոյով եմ երթևեկում, այդ նույն շները փողոցով, այդ նույն փողոցի շները հետևիցս վազում են, հաչում են։ Հիմա երբ որ Facebook-ով են իմ մասին խոսում, տակը Facebook-ի իմ էջի տակ, իմ մեկնաբանը տեսանյութերի տակ վիրավորում են, հայհոյում են, վատ բաներ են ասում։ Ես քայլում եմ, չէ, մեր ամբողջ հանրապետության տարբեր գյուղեր, քաղաքներ եմ լինում եմ։ Չի պատահում մեկը այդ հայհոյան գրածից, որ գա ասի, Գևորգ, քո դեմը հայհոյել եմ։ Ավտոմատ հիշում եմ, ես նորից եմ ասում, որ փողոցում շները հեծանիվից հետևից հաչում են, բայց քայլելուց վախենում եմ, որ կարող է իջնեմ մի հատ քար վերցնեմ, տամ գլխներին։ Նույնը ռեալ կյանքում մարդիկ կան շներից բեթար են։ Գոնե շունը ունի նաև հավատարմության հատկություն։ Իրա տիրոջը հավատարիմ ա, իրա այդ տանը հավատարիմ ա։ Մենք հայերիս մեջ ունենք, որ շնից բեթար է, շունը իր այդ հատկությամբ առավել ա իրանից։ Իրանք ավելի շատ շակալի, առնետի, չգիտեմ էլի, որ կքանդի պետությունը, պետությունից գողանա, պետությունից օգտվի, ամեն միջոց փորձի պետությանը վնաս տա, ինքը օգուտ քաղի։ Տենում ես, ես չգիտեմ, եթերներից բան միանում եմ, մեկ էլ տենում ես իրանց հայրենասեր խաղան, բայց ես շատ իմանամ այդ հայրենասեր խաղացողը, էդ է նույն մարդ չի, ով որ ղեկին երթևեկելուց ավտոյի վրա բիչոկը սիգարետի գցում ա ասֆալտին։ Տենում եմ, սիրտս ցավում ա։ Չգիտեմ ինչ անեմ էլի այդ պահին։ Արա ինչպես է, արա ես կոնֆետի թուղթը ավտոյիս այդ դե մի հատ տեղ գցում եմ, որ հետո իջնելուց շպրտեմ, կամ գրպանս եմ դնում, իջնեմ շպրտելուց, իջնելուց շպրտեմ։ Արա ինչպես եք դուք վերաբերվում ձեր սեփական երկրին, ինչպես եք վերաբերվում ձեր սեփական քաղաքին, ձեր բնակավայրը, որտեղ դուք երթևեկում եք, կամ թեկուզ հյուր ես, դրանով ինչ ես ցույց տալիս։ Ես գիտեք ինչ եմ մտածում, ինչու երթևեկության ժամանակ վարորդը, էսա շատ կոշտ, վատ բան եմ ասելու, որ սրանից հետո յուրաքանչյուր քաղաքացի մեր երկրում երթևեկելուց իմ այս խոսքը կհիշի ու թողնում եմ իրան, էլի կշարունակի նույնպես անել, թե իմ խոսքը կհիշի եւ կասի, բա որ կողքից մտածեն Գևորգի ասածն ա։ Ուրեմն բիչոկը ավտոյի պատուհանից գցողները գիտեք ինչպիսի հոգեբանություն եւ ինչպիսի մոտիվացիա ունեն այդ բանի մեջ, ասեմ։ Ուրեմն եղել է ժամանակներ կամ այդ մարդիկ հենց այդպիսի ժամանակներում են եղել, ապրել են, շնչել են, որ սիգարետ ձեռք բերելը դժվար պրոցես է, թանկ է, դժվար է առնելը, ինչ է, թեկուզ թո Պրադո ես քշում, արա Մերսեդես, Բրաբուս, գելլիկ, մելլիկ, ինչ ուզում ես քշի հիմա։ Քո մոտ ուղղակի ռեֆլեքս է, դու սիգարետի բիչոկը չես գցում ուռնայի մեջ, որովհետև հետո այն կտորը, որ կարող է ուզենաս սիգարետ չունենաս, ուզենաս քաշես, դժվար է ձեռդ մտցնես, ուռնայի մեջից այդ բիչոկը ճարես, ծխես։ Մանավանդ չգիտեմ, էլի, տենց կարող է քո բիչոկը չլինի, ուրիշի բիչոկը լինի։ Դրա համար ռեֆլեքս է դարել, որ սիգարետը քաշում է, իրա հայաթում է, շպրտում է, որ հետո որ չունենա, գնա վերցնի քաշի։ Ու տենց ռեֆլեքս է, սիգարետը որ քաշում է, ավտոյից շպրտում է, չի դնում իրա պեպելնիցա, իրա մոխրամանի մեջ, որ յուրաքանչյուր ավտոմեքենա իմ իմանալով ունի մոխրաման։ Եթե շատ ծխող ես, մոխրաման չունի, մի հատ ժեշտից բան կայա, մի հատ կոնսերվի բան կայա, չգիտեմ, տուշոնքի բան կայա։ Տուշոնքի բանկեքով գեներալներ կային, հայրենիքի սահման էին պաշտպանում։ Դու չես կարող այդ հզոր այդ գեներալների տուշոնքից օրինակ վերցնես, մի հատ բանկա կտրես, դնես ավտոյիդ մեջ, սիգարետիդ բիչոկը գցես։ Բաս չէ, նորից եմ կրկնում, ռեֆլեքս է։ Դուք ձեր բիչոկը շպրտում եք քաղաքում։ Այն բանով արդեն ձեր մոտ մեխանիկորեն դա ստացվում է, որ սիգարետ ուզենաս ծխես, չունենաս, գնաս մանգաս փնտրես քո բիչոկը, վերցնես այդ մի կտորը ծխես։ Այդ դրա համար ռեֆլեքս է, շպրտում ես, եթե տենց չի, կարող այլ պատճառներ էլ կա, ես մի պատճառ ասեցի, բայց կարող այլ պատճառներ էլ կա, ես այդ մեկը իմ մտքով անցել է, որ կա ռեֆլեքս է, մարդը շպրտում է, թե չէ, եթե տենց չի, կամ մեկ ուրիշ ավելի վատ բան չի, կամ մեկ ուրիշ այլ վատ բաներ չի, ընկերներ ջան, ինձ կբացատրեք, մարդ ոնց կարող է իր պետության հանդեպ հարգալից լինի, սիրի իր հայրենիքը ու այդ ձև վերաբերվի։ Խի հայրենիքը ի՞նչ է։ Հայրենիքը դա ստատուս չի է, պետությունը դա ստատուս չէ, գրես գանտակը լայք դնեն։ Հայրենիքի հանդեպ սերը վերաբերմունքով է ցույց տալիս։ Դու ինչ վերաբերմունք ցույց ես տալիս քո պետությանը, դու էդ ես, ուրիշ ոչ մի բան, ստենդը չդնես գլուխ գովաս։ Սրա նրա մեկնաբանությունը վիդեոների տակ չգնաս, գնես, գրես, որ դու ինչպես ես սիրում հայրենիքը։ Ես ուրիշ թեմայից էի ուզում խոսալ, բայց անընդհատ այսօր էլ Երևան գնացել եմ, վերջը հարցերով բանը Աբովյան եմ գնացել, ու տենց ճանապարհ են տեսնում եմ, ոնց են, սենց ծխում են, սենց շպրտում փողոցի մեջտեղը։ Արա, այդ ինչ ձև է, կարա դուք ձեզ պահում։ Կարելի է արդյոք այդ ձև վարված սեփական երկրի։ Հասկացանք, այնա հատուկ քաղաքապետարանում աշխատողներ կան, որ մաքրություն են կատարում։ Լավ, հաշվի քո մայրն ա, քո տատիկն ա, քո քույրն ա, կամ դու ես մի օր կլնի կգնաս այդ աշխատանքին, եթե ուրիշ աշխատանք չճարես։ Ինչ ես այդ ձև վերաբերում։ Հասկացանք, մաքրություն պետք է արվի, իրանք էլ աշխատավարձ են ստանում, ասում ես, դե որ ստանում եք, անեք բիչոկս կմաքրեք, как будто դու այդ մարդկանց կյանքում, դու հարկերից էլ կլնես խուսափելուց, տույժ տուգանքներից էլ կլնես խուսափելուց, դու քո պետության հարկային բյուջե ինչ ես գցում, ես չգիտեմ, թեկուզ եւ գցում ես խոզի վերաբերմունքը ինչ ես ցույց տալիս, մարդը ինչով է տարբերվում, որ ուղեղը խոտ է տալիս, հասկանում է, որ իր այդ արարքը գեշ արարք է, չանի այդ արարքը։ Արա, ինչ հասկացողություն ա, ուրիշ երկրներում ես լսում եմ, մեր հայերը, մեր հայրենակիցները իրանց շատ քաղաքավարի են պահում։ Այդ պետության հանդեպ օրենքներով, իրանց օրենքներով են շարժվում, լավ են վերաբերվում իրանց այդ պետության հանդեպ, բայց մեր երկրում կարելի է այդ ձև արած։ Լավ, այս թեման փակեմ, հույս ունեմ, ամեն մարդ բիչոկը շպրտելուց կհիշի խոսքս, որ ձեր մոտ ռեֆլեքս ա, որ բիչոկի մի հատվածը հետո գնաք վերցնեք, ծխեք։ Ուղղակի ավտոյից գցելուց պարզ ա, հետ չես գնա նորից Արշակունյացից կամ Նժդեհի պողոտայից կամ Կոմիտասից վերցնես, ման չես գա, ուղղակի քանի որ ձեր հայաթում էլ ես տենց անում, շպրտում ես, սենց գցես մի հատ ծառի քոթուկի մոտ, բայց չես գցում ուռնան, որ հետո գնաս քոթուկի մոտ պտտվես, վերցնես, ծխես, ու տենց ռեֆլեքսատար ես շպրտում են քաղաքում։ Հիմա անցնենք բուն թեմային, ինչի մասին ես ուզում եի եթեր անել։ Ինչու սկզբից ես ասեցի, որ մեր հայրենակիցների մեջ կան, որ ասում են, հարց են տալիս, ասում են Ռուսաստանն ու Հայաստանը իրար հետ որ կռիվ անեն, ում կպաշտպանես, ասում են Ռուսաստանին։ Էս միտքը գիտեք ինչի ես սկզբից ասեցի, որովհետև նոր տեսանյութ եմ նայում ու մի քանի օր առաջ էլ են ինձ ուղարկել, եւ էլի եմ ոնց որ շուտվա թեմա է, Նիկոլ Փաշինյանի պապիկի մասին, ինչ որ ռուս լրագրողներ, եթե չեմ սխալվում, մեկն էլ հայ է այդ քննարկման մասնակիցներից, խոսում է, որ Նիկոլ Փաշինյանի պապն էլ ա եղել դավաճան, ակնարկելով, որ Նիկոլն էլ ա դավաճան։ Փաստորեն, ով որ խորանա, կհասկանա, որ նախ առաջինը, ամենագլխավորը, լավ իմացեք, Նժդեհն էլ ա ռուսների համար դավաճան։ Սա ձեր համար չափանիշ ա, թե չէ։ Եթե ռուսների համար Նժդեհն էլ ա թշնամի, դավաճան ԽՍՀՄ-ին, Նիկոլի պապիկն էլ, խնդրում եմ, այսուհետ դուք, եթե Նժդեհի նկարի տակ եթեր էիք անում ձեզ հայրենասեր ցույց տալու համար, այսուհետ կարաք արդեն Նժդեհի նկարի մոտ Նիկոլի պապիկի նկարն էլ դնեք, ցույց տաք, որ դուք իսկապես Նժդեհի սկզբունքների կողմնակից եք, որովհետև Նժդեհ մենակ չի որոշել, կամ մենակ Նժդեհի մեջ չէր այն գաղափարախոսությունը, որ բոլշևիկները մեզ ոչ թե առաջարկել են միանանք, այլ զավթել են, Հայաստանը զավթել են, հայերին Հայաստանը բռնակցել են ԽՍՀՄ-ին, սարքել ԽՍՀՄ, էլի վերջը դե մինչև ԽՍՀՄ ստեղծելը կարմիր բանակը մտել ա, չէ՞։ Հիմա արդյոք մենակ Նժդեհի մոտ կառաջանար վրեժխնդրություն բոլշևիկների հանդեպ, ձգտում անկախության։ Ոչ, փաստորեն եղել ա եւ Ենոքավանցի մի մարդ էլ, անունը չգիտեմ, Նիկոլ Փաշինյանի պապիկին ա վերաբերում այդ խոսքս։ Եղել ա եսիմ Մարալիկում մեկն էլ, եղել ա Էջմիածնում, օրինակ, մի երկուսն էլ, տարբեր գյուղեր, քաղաքներում եղել են հայրենակիցներ, հայեր, ովքեր որ դեմ են եղել բոլշևիկներին, դեմ են եղել միանան ԽՍՀՄ-ին, ուզեցել են անկախ պետություն։ Հիմա անկախ պետություն ստեղծման գաղափարով մարդիկ պարուրված եւ ընդդեմ բոլշևիկների, դա դավաճանություն ա հայրենիքի հանդեպ, թե հայրենասիրություն։ Ու այնքան վատը գիտեք որն ա, որ մեր հայրենակիցների մոտ լիքը մարդ էդի տարածում ա, ինչ նպատակ հետապնդելով։ Իբր թե տեսեք Նիկոլը դավաճան ա, իրա պապն էլ ա եղել դավաճան։ Ժողովուրդ ջան, ես ուզում եմ ասեմ, որ դուք պետք ա էս երևույթը հասկանաք, եթե Նիկոլի դեմ եք, առնվազն մի տարածեք էսի, եթե տարածում եք, գիտակից մարդիկ սկսում են արդեն խորանալ, հասկանալ, որ ոչ միայն Նիկոլի պապն ա եղել դեմ ԽՍՀՄ-ին, բոլշևիկներին, այլ նաև Նժդեհն էլ ա եղել դեմ։ Չէր հանձնվում Նժդեհը։ Իրան վերջը հայերը փուռը տվին։ Հիմա Նիկոլին էլ են հայերը փուռը տալու, Հայաստանի Հանրապետությանն էլ են հայերը փուռը տալու։ Ոնց կարող ա, ասում ա, որ թշնամին տնից չլինի, եզը երդիկով չեն կարա հանել։ Հիմա Հայաստանը եթե չունենա դավաճաններ բոլոր ժամանակներում, չի կարա պետականություն կորցնել, չի կարա вообще վատ-վատ բաների միջով անցնի։ Միշտ դավաճանների ձեռքով այդ ամեն ինչը արվել ա։ Հիմա դավաճանություն ա, որ պետականության համար կռիվ են տալիս։ Վերջի վերջո, պապ թագավոր գիրքը Նիկոլ Փաշինյանը չի գրել, որ ինքը մեջբերումներ ա անում պապ թագավորի ժամանակներից, իր պապ թագավորի պատմություններից, այդ վիճակներից, ինքը հո ինքը չի գրել, ոչ էլ Եղիշե Չարենցն ա գրել, ոչ էլ ես եմ գրել։ Գրել ա ուրիշ մարդ, Գրել է Ստեփան Զորյանը, հավանաբար 5-րդ դարի պատմիչներից է վերցրել, նորից սրբագրել, մաքրագրել, տեղադրել մեր պատմության էջերում, որ դուք էդ որ մարդ վիդեո նայում կամ գիրք ա կարդում չի հասկանում։ Ես վստահ եմ մարդուն, ես ինչ ասում եմ, այս ինչ ասում եմ, սա բոլորի համար հասկանալի չի։ Ինչ եմ մտածելու։ Մտածելու են եկել եմ պաշտպանեմ Նիկոլին կամ Նիկոլի պապիկին։ Ոչ, եկել եմ մեկնաբանեմ, թե ինչ ա նշանակում ԽՍՀՄ-ին, բոլշևիկներին համար ընտրված դավաճանը։ Դա նշանակում է, որ հայամետ մարդ ա, այսինքն Նժդեհի նման մարդ ա։ Ոնց որ Նժդեհն ա եղել բոլշևիկների դեմ, նույնը ինքը։ Ոնց որ Մոնթեին էլ են համարում են, դե միջազգայինորեն ինքը տերորիստ ա համարվում, չէ՞։ Բայց տենց հայ կա, օրինակ նույնիսկ այն ախմախայը կամ այն կեղտոտ, որ կեղտոտ ա պահում քաղաքը իրա հայրենիքում բիչոկը շպրտում ա, զիբիլը շպրտում ա ավտոյի պատուհանից, փնթիանոց։ Իրան էլ հարցնես Մոնթեն ասելու ա հերոս ա, բա որ Մոնթեն հերոս ա, դու տեղյակ ես, որ միջազգային հանրության կողմից ինքը որպես տերորիստ ա համարվում։ Ոսկի ռուսներն էլ չեն իրան սիրի, որովհետև Մոնթեն ծառայել ա Հայաստանի Հանրապետությանը, չծնված, չապրած Հայաստանում, ինքը եկել ա իր կյանքը տվել Հայաստանի համար, Արցախի համար, հայ ժողովրդի համար, իր հայրենասիրությունից դրդված, բայց մենք ստե ծնվել, մեծացել, ապրում ենք, բիչոկը ծխում ենք, շպրտում, ռուսին դուր չի գալիս Նժդեհը, օ, ռուսը մեր ախպերն ա։ Այդ ու հետաքրքիրը էլի եմ ասում, էս այնքան հակասություններ կա այս պահվածքի մեջ մեր ժողովրդի։ Նույն Նժդեհի նկարը դրած, տակը ստատուս գրած, նժդեհական իրան համարող մարդը Նիկոլի պապին էլ ա ասում դավաճանը, Նիկոլին էլ ա ասում դավաճանը, բայց Պուտինին արևով երդում ա ուտում։ Կողմնորոշվեք, կամ Պուտինի անունով եք երդում ուտում, կամ Գարեգին Նժդեհի անունով եք երդում ուտում։ Կողմնորոշվեք, կամ Հայաստանի Հանրապետությանն եք պաշտպանում, կամ Ռուսաստանի Դաշնությանն եք պաշտպանում։ Արա մի խառնեք ամեն ինչը։ Ռուսաստանը առանձին պետություն ա, Հայաստանը առանձին, ձեր համար անհասանելի է այս խոսքերը, չեք կարող տեղավորցնեք ձեր ուղեղների մեջ։ Հերիք ա խաբեք իբր թե Հայաստանի մասին մտածում եք, հայրենիքի մասին մտածում եք, բայց տակից դուք Ռուսաստանի շահ եք պաշտպանում։ Մենք շատ սխալ երևույթներ ենք կուլ տալիս, լուռ անց ենք կացնում, բայց հավանաբար այդ լուռ անց կացնելը բերում ա դեժավյուի, բերում ա քաոսի։ Ինչով ա բերում։ Արա մարդ չի աս, մարդ կարդում ա, հայերեն տառերը կարդում ա, ուղեղը չի մտնում։ Լավ, այսօր TikTok-ը թերթում եմ, բայց առաջի անգամ չի, ես միշտ լսում եմ, շատ հայրենակիցներ ասում են, արա պատերազմ պարտված վարչապետ ա, դրան պետք ա հեռացնենք, բայց որ հարցնում են, ասում են, ում բերեք, ասում ա, չգիտեմ, հա, չգիտենք, կարևոր է էսի գնա, բան, այսինքն փաստորեն ինքը հիմք բերեց, որ պատերազմ պարտված վարչապետ ա, պետք ա գնա։ Ես չգիտեմ, դուք գիրք չեք կարդացել, պատմություն չեք կարդացել, տեղյակ չեք, որ բոլոր ժամանակի մեր թագավորներն էլ ունեցել են եւ պարտություններ, եւ անհաջողություններ, եւ ունեցել են հաջողություններ ու հաղթանակներ։ Հիմա պարտվել ա, այսինքն վերջ, խիչի կարա պարտվածը նորից վերականգնի իր ուժերը եւ վրեժ լուծի։ Իսկ թվում է հենց պարտվածն ա վրեժ խնդրությամբ լծված լինում, բայց թե ինչպես ա ինքը դա դասավորում, թե ինչպես ա կազմակերպելու, թե ինչպես ա հասնելու վրեժ խնդրության, դա ժամանակը ցույց կտա, պատմությունը ցույց կտա, բայց ամեն դեպքում դուք հիմք մի ընդունեք, որ վարչապետը պարտվել ա, ուրեմն պետք ա գնա։ Լավ, գնալու համար ինա քաղաքավարի օրինական ճանապարհ կա։ Գնում եք ընտրություններին, դեմ եք քվեարկում։ Խնդիր չկա, բայց ճիշտ կողմնորոշվեք, որ դեմ քվեարկեք, ում եք բերելու, որովհետև հետո չասեք, ու այդ հաջորդ վարչապետը էլի ենթադրենք, որ Մարկոսը կգա, չէ, հաջորդ վարչապետը, որ գա, թշնամին չի փոխվելու, թուրքը չի փոխվելու, քո դաշնակից ռուսը իր դավաճանություններից հեռու չի մնալու։ Ու եթե մի հատ էլ օյին եկա մեր պետության գլխին, այն ժամանակ չդնեք մեկ էլ այդ տվյալ վարչապետին, ասեք՝ դու դավաճան ես, դու գնա, որովհետև դու ես ընտրություն կատարել իրա մեջ։ Եվ վերջապես ուզում եմ հաշտությանք մենք գանք, մենք ժողովուրդս հասկանանք։ Այո, ընտրությունները իրավունք ունեք, ում ուզում եք ընտրեք, ես քարոզարշավ չեմ անում, հալա հակառակը իմ մոտ հակաքարոզարշավ ա, բայց գնացեք օրինական ճանապարհով, ում ուզում եք ձայն տրեք, բայց քանի որ ես ուզում եմ հաշտություն բերենք մեր ժողովրդի մեջ, Լավ հասկացեք, որ բոլոր ժամանակներում էլ մեր նախագահները կամ թագավորները շատ նախկինում ունեցել են, այո, պարտություններ էլ, բայց պարտությունից հետո հայ ժողովուրդը չի հավաքվել, ասել բեր սրան հեռացնենք։ Նույնիսկ Վասակ Մամիկոնյանը, որ Վասակ Մամիկոնյանը, որ պատմության մեջ ինքը գրվել է որպես դավաճան, չէ, ժողովուրդ ինքն էլ ուներ համախոհներ։ Այսինքն ինքն էլ գաղափարական ուրիշ ձև էր։ Եւ իսկապես եւ մեր պատմության մեջ լիքը հատվածներ կա եւ լիքը նյութեր կա, որոնք նովելի նման է ավարտվել, էլի ինքը չկա հստակություն ինչ եղավ։ Վարդան Մամիկոնյանը քրիստոնեությունը պաշտպանելու համար պայքարի մեջ մտավ, իրա մայրը, իրա կինը, ընտանիքով հանդերձ, ոտաբոբիկ, մտան մարտի մեջ, պատերազմի մեջ մտան, արյունահեղություն, Վարդան Մամիկոնյանն էլ մահացավ։ Փաստորեն պարզվում է, որ քաջերը քաջերի դեմ ելած այդ պրոցեսից հետո հայկական բանակը չի դարձել հաղթած։ Եթե չես դարձել հաղթած, եթե պետականություն չես ձեռք բերել, այնուհետև շարունակվել է քրիստոնեությունը քո մնալ, ես չեմ հասկանում։ Փաստորեն կարելի է ենթադրել Մովսես Խորենացուց հետո, կարելի է ենթադրել, որ Պարսից շահը ասել է հալալ դուք լավ կռվող եք, այդ իսկ պատճառով քրիստոնեությունը շարունակեք վայելել։ Այտենց ենթադրենք, բայց ես մտածում եմ, եթե իրանք սկսել են մի պրոցես, որ պետքա քրիստոնեությունը վերացնեին հայերիս մեջ, բանակն էլ փաստորեն չի հաղթել հայկական։ Կարա ինչ է շարունակեին այդ պրոցեսը եւ զրահադաշտություն մտցնեին հայերի մեջ։ Ու սենց հակասական իրավիճակներ ա ստեղծվում։ Ու արի հասկացի, ըստե ես ոչ ես կարամ ասեմ Վասակ իսկապես դավաճան ա, որովհետեւ ըստ մեզ հասած ինֆորմացիայի, ըստ մեզ հասած Եղիշեի Մովսես Խորենացու պատմությունից, մենք սա արդեն սկսում ենք վերլուծել, հասկանալ, Վասակ Մամիկոնյանը դավաճանություն ա արել, թե առաջարկություն ա արել։ Ես չգիտեմ, կարող է իր այդ ասածը, որ մենք չենք կարող մեծն, այդքան մեծ պետության, այդքան մեծ զորքի դեմը առնել, անիմաստ ալնելու կռիվ տալը, պետքա մերվենք, հաշտվենք։ Ամեն դեպքում ես իմ կրոնի կողմնակից եմ, հավատքի կողմնակից եմ, ես առաքելական եկեղեցու հետևորդ եմ եւ կյանքում չեմ էլ պատկերացնի ուրիշ հավատքով շարժվեմ, նույնիսկ եթե ուրիշ հավատքներում ավելի, չգիտեմ, նենց միասնություն կա։ Ես նկատել եմ, մուսուլմանների մեջ միասնություն կա, բուդդաների մոտ էլ կա, դրական։ Մեր հայերիս մոտ, որ քրիստոնյա ենք, ընդամենը թղթով ենք ասում, քրիստոնյա ենք, առաջին քրիստոնյա ենք, բայց մենք մեր պահվածքով այնքան գեշ ենք մեզ պահում։ Սովորական էսա միտք եմ, չէ, արտահայտել, ես տեսակետ եմ ասել։ Էլի կլինեն վիրավորողներ, էլի կլինեն իրանց համար, չգիտեմ, էլի վատ-վատ բաներ գրողներ։ Ասածս ինչ ա, ինչի մասին ա, որ պատմության մեջ, թե այսօր միշտ լինում ա աղավաղումներ։ Ովքեր են այդ աղավաղողները, մենք մարդիկս, իրականությունը շեղում ենք, տեղում ենք։ Լիքը կիսատ պռատ ինֆորմացիա կա, որ մենք կիսատ պռատ ինֆորմացիայի վրա վերցնում ենք, սկսում հաստատ ա, փաստ ա, սկսում ենք ավելացնել բաներ ու ասում ենք սա հաստատ ա, սա փաստ ա։ Այն ինչ քո սեփական ենթադրությունն ու եզրակացությունն ա, ինչպես որ ես ենթադրեցի, եզրակացրեցի, որ հակասությունները առաջանում, եթե քրիստոնեական պատերազմ ա եղել, մեր զորքը չի հաղթել։ Ինչպես ստացվեց, որ շարունակվեց հայ ժողովուրդը քրիստոնեությունը պահպանել, պաշտպանել։ Իրանցից հետո էլի արաբներն էլ մտան Հայաստան, էլի եկան մեր եկեղեցիներն էլ քանդեցին, մեր ոսկեղենը, մեր հարստություններն էլ գողացան, տարան, թալանեցին, էլի մենք շարունակեցինք մնալ քրիստոնյա։ Հիմա պարզ ա, որ եւս եթե 2000 տարի քրիստոնյա ենք եղել, մոտորապես մի այդքան տարի էլ դեռ քրիստոնյա կլինենք, մինչեւ աշխարհքս փուլ կգա։ Բայց պետք է մենք ճշմարտությունը փորձենք ջրի երես հանել։ Բերեք մի շարժվեք ուրիշի գրած նյութերով։ Ռուսաստանը մեր համար հիմա նյութեր ա գրում։ Ռուսական այդ բլոգերները, լրագրողները, որ իրանց ինտերվյուներում խոսում են Նիկոլի պապիկի դավաճանության մասին, լավ են անում, թող խոսան, բայց դու հայդ, դու որ հայ ես, դու պետք է համեմատություն անցկա, ասես մի րոպե, ռուսը Նժդեհին էլ է ասում դավաճան ա։ ԽՍՀՄ-ի բանակին դավաճան ա, ԽՍՀՄ-ի դեմ ա կռվել։ Սա արդեն հարցի պատասխանը արդեն գտնում ես։ Եթե ռուսը այդ աչքերով ա մեզ նայում, էլ ինչ զարմանաք։ Ռուսը եթե սիրում ա Ռոբերտ Քոչարյանին, սիրում ա Սամվել Կարապետյանին, պետք ա ստե էլ մտածես, խորանաս։ Ոչ թե ասես, ոյ, ոչ սիրում ա, ուրեմն լավ ա, էլի։ Բո ուրեմն լավն են, էլի իրանք, շատ լավն են։ Դրա համար ինչի ա սիրում Ռոբերտ Քոչարյան ռուսը, որովհետև Ռոբերտ Քոչարյանը վերջերս նորից եմ կրկնում։ Ինչ ա ասել։ Ասում ա, ինձ հասնում ա ինֆորմացիան, որ ռուս հանրությունը դժգոհ ա, որ Հայաստանը Ռուսաստանի հետ թշնամի պետությունների հետ լավ հարաբերություն ա հաստատում։ Դրա համար ռուսը սիրում ա։ Բայց եթե Ռոբերտ Քոչարյանը ասեր, ես ճշտել եմ, որ մեր հայրենակիցների մոտ կա դժգոհություն Ռուսաստանի հանդեպ, որովհետև Ռուսաստանը մեր թշնամի պետության Թուրքիայի և Ադրբեջանի հետ լավ հարաբերություն ունի, այդ ժամանակ ռուսը չէր սիրի Քոչարյանին։ Բայց դուք հայերդ կսիրեք։ Բայց այսօր Ռոբերտ Քոչարյան քիչ հայ ա սիրում։ Ես խիստ կասկածում եմ, որ այդ սերն էլ մաքուր սեր ա։ Ես մտածում եմ, որ money, money, էտա շահագրգռում, էտա հետաքրքրում, հավաքվել եւ մնացած ուժերն էլ, ովքեր որ ռուսամետ են եւ Ռուսաստանի քարոզների տակ են, այդ մարդկանց հիմնականում, եթե մոլորված չեն մեր հայրենակիցները, ապա գաղափարական չեմ ուզում հավատալ, չնայած ինչ չհավատաս, լիքը հայի արյան մեջ ռուսի բանա, ստրուկության արյուն ա հոսում։ Դա շուտվանից էլ եղել է, նույն այդ Պապ Թագավոր գրքի մեջ, որ ընթերցում ես, տեսնում ես, որ մեր եկեղեցականները, այդ հոգևորականները ինչպիսի ստրկամիտ մոտիկացում ունեն Բյուզանդիայի հանդեպ։ Իբր թե ինչ տարբերություն լինես Բյուզանդիայի ստրուկ, լինես պարսիկների ստրուկ, ինչ ստրուկը մնում է ստրուկ։ Հիմա էլ է նույն կռիվը։ Մեկն ասում է, բա ինչ անենք, գնանք Թուրքիային հպատակվենք, պիտի ռուսին հպատակվենք։ Արա ինչ տարբերություն նրան հպատակված նրան, արի մի հպատակվի, արի քո պետությանը տեր կանգնի, արի ուժեղացի, մի քիչ էլ քո հայրենակցին սիրի, քո հայրենիքը սիրի, ոչ հայրենակցիդ ես սիրում, հայհոյում ես, քֆուր ես տալիս, ոչ հայրենիքդ ես սիրում, բիչոկը գցում ես հայրենիքիդ մեջտեղը, գեշ ես քեզ պահում։ Էլ ինչ վատ բաներ կա, ես չեմ ուզում իմ եթերով ասել հիմա, բայց դուք շատ լավ գիտեք, թե ինչքան վատ երևույթներ կա մեր շուրջը։ Ու իսկապես մենք հայերս, Հայաստանում ապրող հայերս, կարծում եմ, սփյուռքահայության, մանավանդ շուտվանից դուրս եկած կամ ընդե ապրող, շուտվանից ծնված ընդե ապրող հայության հետ կապը պետք է ուժեղացնենք ու լիքը բան ունենք սովորելու։ Վստահեցնում եմ ձեզ, թե Եվրոպայում, թե Ամերիկայում, թե մեր հարևան Պարսկաստանում մեր հայրենակիցները շատ բան ավելի սիրուն են անում, ավելի լավ են անում, ավելի լավ բաներ կա իրանցից օրինակ վերցնելու, քան թե մենք մեր մեջ։ Մեր մեջ էլ կար է լավերը, շատ լավերը, բայց քիչ են, ինչ ասեմ։ Եթե քիչ չլինենք, էս ձև չէր լինի ամեն ինչը։ Ինչևէ, ինչ որ այ ժողովուրդ ջան, ուշ ժամ ա, ես էլ մի քիչ գերհոգնած եմ, բայց մտահոգությունս ու մտատանջությունս որոշեցի ձեր հետ կիսվեմ։ Հուսով եմ, այս խոսքերքը, այս անհանգստությունները, այս մտահոգությունները, որ արտահայտվում եմ, որոշակի տեղեր ծիլ կտա, որոշակի մարդկանց մոտ մտածելու տեղիք կտա, եւ թե ռուսի պրոպագանդայի շուրջ կխորանան, որ ռուսը որ սենց է ասում, ուրեմն հակառակն է օրինակ, որ բիչոկը գցում ենք, Գևորգը սենց բան ա ասել, բա կողքից երթևեկող մարդը չի ասի, կարող է Գևորգի ասածով է այս մարդը, սովոր է բիչոկը գցի իրանց ծառի քոքի մոտ, որ հետո սիգարետը պրծնի, չունենա փող առնի, գնա այդ բիչոկը վերցնի, մուխտա ծխի։ Չգիտեմ, ես չեմ կարա հայհոյեմ, ես չեմ կարա վիրավորեմ բառացի, բառեր օգտագործել վիրավորական, բայց ես կարող եմ երևույթային բաներ ասել, որը մտածելու տեղիք կտա մեր հայրենակիցներին։ Ու հույս ունեմ, որ կփորձեն արդեն իրանց այդ առումով գոնե մաքրությունը պահպանել։ Թե չէ քաղաքական մտածելակերպը դժվար, եւս մի քանի 100 տարի է պետք, որ հայի մեջից դուրս գա ռուսամետությունը։ Բայց դե տենանք, ինչպես կդասավորվի։ Առայժմ ձգտում է ստրուկ լինել որոշ մարդիկ, որոշ քաղաքական ուժեր եւս։ Բարի գիշեր բոլորիդ, Աստված հայ ազգիս հետ, Հայաստանի Հանրապետությանը պահապան։ Այդքանը։